Սա կոմպոզիտոր Պյոտր Իլիչ Չայկովսկու տուն-թանգարանն է։ Թանգարանը գտնվում է Կլին քաղաքում, որը բաղկացած է մեծ շինությունից, այգուց եւ տուն-թանգարանից։ Առաջին մասնաճյուղը բաղկացած է երկու մեծ ցուցահանդեսներից, համերգասրահից եւ մեծ ձայնադարանից։ Մասնաճյուղը տուն-թանգարանից բաժանվում է մի հրաշալի արգելոց այգի, որտեղ թռչունների ձայներին զուգահեռ հնչում է կոմպոզիտորի ստեղծագործությունները։ Քաղաքային աժոտաժից հոգնած կոմպոզիտորը իր վերջին տարիները վարձել եւ առանձնացել է այս առանձնատանը։ Կոմպոզիտորի մահից հետո կրտսեր եղբայր Մոդեստ Իլիչ Չայկովսկին լիբրետիստ գնել է այս առանձնատունը եւ հավաքել շատ անձնական իրեր, որոնցից օգտվել է Պյոտերը։ Թանգարանում պահպանվել են Չայկովսկու շատ անձնական եւ կենցաղային իրեր՝ գրականություն, արխիվ, արժեքավոր երաժշտական գրականություն, ձեռագրեր։ Տուն-թանգարանը երկու հարկանի է։ Առաջին հարկում գտնվում է նրա ձեռքբերումները, մեդալներ, նկարներ, հագուստներ, դիրիժորական ֆրակ, իսկ երկրորդ հարկում հիմնականում ցուցադրված է անձնական իրեր, հագուստի պարագաներ, կենցաղային իրեր, որոնցից օգտվել է Պյոտր Իլիչ Չայկովսկին։ Երկրորդ հարկում գտնվում է նաև նրա ննջարանը, որտեղ նույնությամբ պահպանված է նրա իրերը։ Կոմպոզիտորը ունի նաև իրավաբանական կրթություն։ Ցուցասրահում կտեսնեք իրավաբանական համալսարանի գնահատականները։ Այս տանը կոմպոզիտորը գրել է իր տարվա եղանակները, Պաթետիկ սիմֆոնիան օպուս 74, ավարտին է հասցրել իր Իոլանդա օպերան եւ Շելկունչիկ բալետը։ Հավանեցիք, դրեք լայք եւ բաժանորդագրվեք։